Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի պետաիրավական մշտական հանձնաժողովի նախկին նախագահ հանրապետական կուսակցության անդամ Հովհաննես Սահակյանի, շնորհակալություն պարոն Սահակյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, մեկնարկեց, այսպես ասած, սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի քարոզարշավը, հանրապետականը ի սկզբանե հայտարարել էր, որ բոյկոտելու է։ Իրավական եւ նաեւ բարոյական առումով ակնհայտ էր, հա, այս հակասահմանադրական գործընթացին չմասնակցելը։ Իսկ պրակտիկ առումով որքանով էր արդյունավետ այս քարոզարշավին ցույց բոյկոտով, այսպես ասած, չմասնակցելը։ Շնորհակալություն հրավերի համար։ Պետք է ասեմ հետեւյալը կապված սահմանադրական դատարանի շուրջ ծավալվող այս իրադարձությունների, որովհետեւ հանրաքվեն գործիքի ազատվելու սահմանական ոչ իրավական գործիք է, գործիքակազմ է ազատվելու սահմանական դատարանի անդամներից։ Սա այդ կապված մենք մեր տեսակետը հայտնել ենք, ես անձամբ մշտապես որպես իրավաբան նշել եմ այն խնդիրները, այն թերությունները, մարտահրավերները, իրավական պետության սպառնալիքները, իրավունքի գերակայության ակնհայտ ոտնահարումն ու խնդիրները, որոնք առկա են։ Եվ ընդհանրապես պետք է ասեմ, որ այս խնդրի հետ կապված ես կարծում եմ իմաստ չունի ծավալվել, հետև հակա օրինական, հակա իրավական գործընթաց է ի սկզբանե, արդեն իսկ նշել ենք, ընդհանրապես չծավալվենք, և բոյկոտելը, չմասնակցելը և ընդհանրապես ոչ քարոզարշան ոչ այս պրոցեսին միջոց է, որպեսզի ասես, որ մենք հակա օրինական հակապետական գործընթացների մաս չենք կազմում եւ չենք մասնակցում եւ որևէ գործընթացի մեջ չկանք, ոչ ճամբարում, այոյի ճամբար եւ այլ եւ այլ, եւ ինքը ի սկզբանե գործընթացը սխալ է, այսքանը սրա հետ կապված, եւ կարծում եմ չմասնակցելը ճիշտ էր, թե սխալ էր, իհարկե ճիշտ էր, որովհետեւ չկա իրավական բանավեճ, չկա իրավական դիսկուրս, չկա իրավական գործընթաց, որի հետ կապված, հա, բնական է տարբեր իրավաբաններ տարբեր կարծիք կունենան, բայց կա բանավեճ, եթե կա բանավեճ, բանավեճի հետ կապված կարողանում ես ոսկե միջինը գտնել, իսկ այստեղ դա չկա, դա ցանկություն ու վերջ։ Իշխանությունը առանց հանրապետականի որևէ գործընթաց չի պատկերացնում։ Հայկ Կոնջորյանը նշել է, որ հանրապետականը միևնույն է ոչ ֆորմալ առումով, ոչ շտաբի մեջ է, ինչ կասեք այս մասին։ Դե գիտեք ինչ, ես նախ չեմ ուզում մեկնաբանել, կամ չգիտեմ ու մասին եք խոսում և ինչի համար եք խոսում, պատգամավոր, շարլա, հազարու մի տեսակետ կարող են ունենալ, ես ցավում եմ, որ մինչ օրս իրենց պետք է նախկին իշխանավորների որից է մեկի կամ իշխանավորների ստվերը, որի հետ փորձեն պայքարել, այդ ստվերից սարքեն մի հատ կերպար և այդ կերպարի դեմ փորձեն հերոսաբար պայքարել, դե հիմա եթե հայտարում ես չկաս, ասում են միևնույն է կա, օրինակ այս տրամաբանության մեջ դու ինչ խոս ասել, ինչ պետք է, ես ասեմ հիմա համոզենք, երդվենք, ինչ անենք, էլի։ Հետևաբար սա ևս մեկ ապացույց է, որ այս ամբողջը կեղծ է, իրենց պետք է ինչ-որ գործընթաց թիրախ, որի հետ կռվելով փորձեն իրենց գործերը առաջանեն կամ չարած գործերը փորձեն սրանով ինչ-որ պրոցես տանել։ Ես նորից եմ ասում, չէի ուզենա այս սահմանադրական դատարանի թեման քաղաքական ենթատեքստի մեջ նայվեր, գործընթացները այդպես լինեին, հետև եթե ազգային ժողով գործադիր կարելի է քաղաքական կոնտեքստի մեջ քննարկել, բայց դատական իշխանությունը ցանկացած ժողովրդավար երկրում նաև իրավական մեխանիզմներով, և սա է հիմքը, որ ասում է իրավական անվտանգության խնդիրը, իրավական մեխանիզմներով դրանք են սահմանադրությունն են, դրանք այն օրենքներն են, որոնք կարգավորում են այս հարաբերությունները, ամեն գնով զերծ են պահում, հետ են պահում քաղաքական անցուդարձից, դեռ դատավորը իր որոշումը չպետք է կայացնի քաղաքական օրվա, ասենք, հրամայականին, քաղաքական կուրսին համապատասխան, այլ պետք է իր որոշումը մշտապես կայացնի հանուն Հայաստանի Հանրապետության և նրա օրենքների։ Ի վերջո ինչին է այո կամ ոչ ասելու ժողովուրդը ապրիլի 5-ին։ Քարոզարշավը դեռ այո շտաբը կանի, ու մամուլից հետևեցինք և տեսանք, որ մի խումբ իրավաբաններ որոշել են հավաքվեն և ոչի ճամբար ստեղծեն, ինչը որպես իրավաբան ես ողջունում եմ, որովհետև միգուցե այսպես փորձեն իրավական դիսկուրս ծավալեն կամ ներկայացնեն,
Այոյի ասելու հակաիրավական մի գործընթացի, այոյի ասելու սահմանալական դատարանի այն անդամներին աշխատանքից հանելու, ազատելու, որոնք այս իշխանության օրոք չեն։ Այո են ասելու, սկիզբ են դնելու նոր գործընթացի, որ այսուհետ որևէ քաղաքական ուժ, երբ որ գա իշխանության, ինքը նույն մոտիվացիայով, նույն պատճառաբանությամբ, նույն փաստարկներով հեռացնելու է ոչ միայն սահմանական դատարանի նորանշանակ կամ այս օրվա իշխանության ժամանակ ընտրված, նշանակված դատավորներին, այլ ամբողջ դատական համակարգին։ Եվ եթե հիպոթետիկ կամ չբացառենք, հա, կյանքում մեր այսօրվա, պատկերացնենք, որ երկու տարին մեկ կարող է իշխանություն փոխվել, դուք պատկերացրեք, թե ինչ խառնաշփոթ կարող է տեղի ունենալ դատական համակարգում։ Եվ այս և նմանատիպ բազմաթիվ փաստարկներ, հիմքեր, փորձ միջազգային, հա, դրվել է հենց այս սկզբունքի վրա, որ դատավորները պաշտոնավորում են մինչև, ենթադրենք, թոշակի տարիք, ենսաթոշակի տարիքի հասնելը, մինչև 65 տարեկանը, տարբեր երկրներում 10 տարի, 12 տարի, 7 տարի, մինչև 60 տարեկանը կամ, հա, շեմերը այնպիսին է սահմանված, որ դատավորները կաշկանդված չլինեն իրենց գործունեությամբ, իրենց գործատուից, ինքն իրենց գործի նշանակող և հանող ոնսոր, ասենք, քաղաքական և հայեցողական պաշտոններն են, այսպիսի կաշկանդվածություն չունենա, ինքը եթե ամբողջ աշխարհում են նմանատիպ գործընթացներ գնում, որ ընտրում է ազգային ժողովը ներկայացական մարմինը, ովքեր առաջնային մանդատը ժողովրդից վերցրել են իշխանության կրողից, հա, ժողովրդից պատվիրակվել է ազգային ժողովին, և ազգային ժողովն է ժողովրդի միջոցով ձևավորում այդ դատական համակարգը, մարդու իրավունքների պաշտպանին, գլխավոր դատախազին, կենտրոնական դրական հանձնաժողովի անդամներին, հա, որպեսզի ամեն նմանատիպ գործընթացի ժամանակ հանրաքվեներ չհասկացվի, որովհետև ինքը ոչ միայն ծախսատար է, այլ շատ դեպքերում պրոֆեսիոնալ մոտեցման խնդիր կա, հա, և ժողովրդի ոչ բոլոր մասն են իրավաբաններ, տնտեսագետներ, որպեսզի կարողանան, ասենք, տնտեսագետի ելույթը լսելով հանրաքվե գնան և քվեարկեն։ Իսկ այս դեպքում քաղաքական օրվա մեծամասնություն ունեցող թիմը, հաշվի առնելով այդ գիտելիքները, անցած ճանապարհը, փորձը ձևավորում է այս մարմինները, այս սահմանադրական մարմինները, ովքեր ձևավորվում են ազգային ժողովի կողմից, նաև մի շարք սահմանադրական մարմիններ, հա։ Պարոն Սահակյան, իրավական, այսպես ասած, գործընթացների մասին ենք խոսում, բայց ժողովրդին բացատրվում է այսպես, հա, իր սոցիալ-տնտեսական վիճակի բոլոր խնդիրների պատճառը Հրայր Թովմասյանն է, եւ եթե փոխենք սահմանադրական դատարանը, ամեն ինչ լավ է լինելու։ Ես պետք է ներողություն խնդրեմ, ինքը եւ թեմա, եւ հարցը շատ գայթակղիչ է, եւ ես որոշել եմ, դա իմ անձնական որոշումն է, որ քարոզարշավը մեկնարկելու օրվանից սկսած սահմանադրական դատարանի թեման բացառապես խոսել եմ շատ կարճ և իրավական այս կոնսպեկտի տիրույթում, հա, և ներողություն պետք է խնդրեմ և քաղաքական գնահատականներ այս պահին չտան, որովհետև չեմ ուզենա քաղաքական գնահատական տալ, մտնել քաղաքական դիսկուրսի մեջ այն մարդկանց հետ, ովքեր փորձում են սահմանական դատարանի թեման քաղաքականացնել, որը ինձ համար, իմ անձնական տեսակետն է, դա կոպտագույն սխալ է, և ես չեմ ուզում այդ սխալը շարունակել կամ գնահատական տալ։ Ես նշեցի ինչ իրավական խնդիրներ կան, և այդ խնդիրները բազմաթիվ են, որոնց հետ կապված կարելի շատ ավելի հանգիստ խոսել, և այս գործընթացի ընթացքում, և սրանից հետո, երբ որ փաստարկված բերում ես, ես տարբեր լրատվամիջոցներով խոսել եմ դրա մասին, նշել եմ սրա իրավական հետևանքները, այն վատ սովորույթը և նախադեպը, որը մենք այսօր փորձում ենք դնել, և նշեցի ինձ ձևով, որը շատ վատ հետևանքներ է ունենալու մեր երկրի համար։ Ես կխնդրեմ սրանով սահմանապակենք սահմանադրական դատարանի թեման և քաղաքական որևէ քննարկման մեջ այս թեմայով ես չեմ ցանկանա, որպես նույնը ինչ դուք եք ասում, նաև Վենետիկի հանձնաժողովն էր զգուշացնում, ԵԽԽՎ-ից էին, հա, զգուշացնում, սակայն դա նույնպես տարակերպ, այսպես ասած, մեկնաբանվեց, եւ այլն եւ այլն։ Ի վերջո Վենետիկի հանձնաժողովը ավելի կոշտ պիտի արձագանքեր, ինչ պետք է անել, որ չարեցք, եւ հիմա տալ է մոտեցում, Վենետիկի հանձնաժողովը նշում է, որ փորձագիտական բարձր, հա,
որակավորում ունեցող խումբ է, որի ենթադրենք կարծիքը եզրակացությունը ոչ պարտադիր է։ Իհարկե, բացարձակ ճշմարտություն է, չենք վիճում, բայց պետք չէ դիտել որպես այն անհերքելի հետևանքները, որը ունենում է։ Եթե մենք Վենետիկի հանձնաժողովի փորձագիտական եզրակացությունը հաշվի չենք առնում, միջազգային տարբեր իրավական տիրույթների, կառույցների հորդորները, խոսքը, կարծիքը հաշվի չենք առնում, մենք դառնում ենք կղզիացած մի պետություն երկիր, որտեղ այդ տվյալ տարածքում, հա, ապրող մարդկանց համար մեկ հոգու կամքից կախված նշվում են օրենքներ, սահմաններ և այդ մարդու օրվա տրամադրությամբ ապրում են բոլորը։ Այս էլ է տարբերակ, պետք է մենք որոշենք, գնում ենք այս տարբերակով, թե գնում ենք քաղաքակիրթ տարբերակով։ Հետևաբար, ես նորից պետք է նշեմ, այստեղ ոչ միայն իմ փաստակներն են, որոնք ակնհայտ են, այլ նաև անտեսում են միջազգային հանրության բազմաթիվ կոչեր։ Հետևաբար, ինքը ՀԿ-ի իրավական է, և ես գործընթացին, ես անձամբ, նաև մեր քաղաքական թիմը որոշում է կազմել երկու, հա, ուղերձներով հրապարակել է, ես որպես իրավաբանի նաև նշեցի, որ իմ մեջ որոշումը կասել եմ, որ չեմ մասնակցելու որևէ գործընթացի, որևէ թեմայի հետ կապված բանավեճ կամ եւ այլ, որովհետեւ ինքը հակաօրինական։ Այս հակասահմանադրական, այսպես ասած, ուզուրպացումը կանխելու որևէ քայլեր անհրաժեշտություն չեք տեսնում։ Այս պահին քարոզարշավը, երբ որ մեկնարկեց, այլևս կանխելու կոպիտ ասած օրենսդրական որևէ հնարավորություն չկա։ Եթե մենք իրավական պետություն ենք, մենք պետք է գործենք բացառապես օրենքի, իրավունքի տիրույթում։ Պարոն Սահակյան, ձեր և այսօրվա իշխանության պատկերացումները խիստ տարբեր են, օրինակ պատգամավորներից Ծովին Նարվարդանյանը նշել էր, որ օրենքները և սահմանադրությունը առոչինչ են, եթե ժողովուրդն է ցանկանում։ Ես ցնում եմ, որ մինչև օրս մենք ապրում ենք հեղափոխական իշխանազարդման այս տրամադրություններով, հա։ Իհարկե, օրենքները և սահմանադրությունը, դրանք ժողովրդի տրամադրությունը և կարծիքը պետք է արտահայտեն։ Դրա համար են պատվիրակները, ազգային ժողովի երեսփոխանները, պատգամավորները, որոնց պատվիրակել են իրենց, նույնիսկ նշեմ, հա, իշխանությունը, որպեսզի այնտեղ իրացնեն իրենց իրավունքները, շահերը պաշտպանեն։ Բայց դա ինձ թվում է ստերկատիրական հասարակարգի, այսպես ասած, հա, մտքեր են, որոնց հետ կապված, չգիտեմ, նույնիսկ վերլուծել կամ հասկանալ ինչ կա տրամադրության տակ, փորձում եմ հասկանալ։ Ես կարծում եմ, որ սխալ կլի այս պահին իմ կողմից որևէ բան ասել կամ մեկնաբանել։ Մենք իրավական պետություն ենք, ժողովրդավարական պետություն ենք, օրենքները գործում են, գերակա են, և ազգային ժողովի կողմից ընդունված օրենքները պարտադիր են բոլորի համար, անկախ նրա սոցիալական դիրքից, զբաղեցրած պաշտոնից և այլ։ Ժողովուրդը հանրաքվեի միջոցով կարող է ազգի առաջ ծառացած լրջագույն խնդիրը, հա, ինչպես 90-ականներին հավաքվեց, համախմբվեց և իր այոն ասեց անկախությանը, ժողովուրդը համախմբվում է, կարծես թե նաև այդ պրակտիկան կամ այդ ավանդույթը արդեն կա 10 տարին, 15 տարին, մեկ և սահմանադրական փոփոխություններին իր ընդհանուր համակեցության կանոններին, ընդհանուր բնույթի, հա, ասում է այո, կամ ոչ, որից է բխում է հետագա օրենքները, բայց ժողովուրդը չի կարող այդ օրենքներից, չգիտեմ, հա, վեր կանգնել կամ ամեն օր որոշել, թե մենք ինչ հարաբերություններ պետք է ունենանք, և դա կարգավոր է։ Կարծիք է, կարող է գույություն ունենալ։ Պարոն Սահակյան, խորհրդանական ընդդիմությունն էլ, հա, այսպես ասած, վարվեց այնպես, ինչպես հանրապետականը բոյկոտեց, և առհասարակ բոլոր քաղաքական ուժերը, կարծես թե այս հարցում միակարծիք էին, կարելի ասել, որ կոնսենսուս մինուս մեկը, ինչի մասին Ռոբերտ Քոչարյանն էր խոսում, այսօր ինչ որ առումով կայացել է։ Տեսեք, հարց վերաբերում էր սահմանադրական այս, որը նաև պատճառ ակամարից դարձավ, հա, որը մեկը չի ուզում մտնել այս հակաիրավական տիրույթ, այս գործընթացի մեջ, վերցնել ոչի դրոշակը և գնալ առաջ, և ինչ անել, ինչ պայքարել, ինչ ասել, չէ որ այս ժամանակահատվածում գրեթե բոլորը
միահամուղ, միաձայն գոռում էին միջազգային համայնությունը բոլորը, որ ժողովուրդ, այս սխալ գործընթաց մի գնայիր ճանապարհով։ Տեսեք, եթե օրինակ ընդհանուր սահմանադրական բարեփոխումների շրջանակում տեղի ունեն այն նմանատիպ փոփոխություններ, հա, օրինակ սահմանվեր, որ ասենք սահմանադրական դատարանը ձևավորվում է, ենթադրենք 21 թվականից նոր կազմով եւ այլ ընդհանուր սահմանադրության բարեփոխումների տրամաբանության մեջ, դա կլիներ իրավական, դա կլիներ, հա, նոր մանրամասները այսպես չքննարկենք, ընդհանուրի մեջ կարելի էր նորից դիտարկել, բայց խնդիրը նայել ընդհանրը մեկ անձի պաշտոնից հեռացնելու տիրույթում ինքը հակաիրավական է, այն էլ փոփոխությամբ այն հոդվածը, որ արդեն իսկ իր գործողությունը կատարել է, իր ֆունկցիան կատարել է եւ հեռացել է, նրան նորից հետ բերել եւ իրականացնել, դա կլինի ոչ ճիշտ։ Նման քայլերով ամեն ինչ կարող ենք փոխել, նույնիսկ հետ գնանք, ասենք, անկախության հռչակագիրը փոխենք, օրինակ, հա։ Դա ընդհանրելի է ուղղակի։ Սա է, սրա մասին է, որ մենք խոսում ենք, սրա մասին է, որ մենք ասում ենք, որ սխալ է։ Իսկ կոնսենսուս մինուս 1 այս պահին կարծես թե կան նաև ուժեր, որ փորձում են այո դրոշակը վերցնել, դա իմ կարծիքով հիմնականում այն նախկին ՀՀՇ-ը, հա, այսպես ասած տիրույթն է, եւ կան 1-2 քաղաքական ուժեր կամ դեմքեր, ովքեր քաղաքականության մեջ են, որոնք հայտարել են, կարծում եմ ժամանակը թող մի փոքր ասնի, որ գնահատականները տանք ավելի ճիշտ կլինի։ Պարոն Սահակյան, մինչ այս այդպես ասած հանրությանը փորձում են կերակրել հանրաքվեի քարոզ արշավով, ավելի լուրջ գործընթացներին հա տեղ ունենում Արցախյան հիմնախնդրի շուրջ եւ այլն, ընդամենը օրեր առաջ շականատես եղանք Բանավեճին, Ալիև, Փաշինյան, դարձել ձեր գնահատականները, որովհետեւ բացի պատմական այսպես ասած շեշտադրումներից կան նաեւ իրավական։ Ու բավականին դժվար է խոսել Մյունխենյան այդ հանդիպումից, որովհետեւ մենք բոլորս էլ առօրյայում տեսնում ենք, ու այն Facebook-յան սոցիալական ցանցերի այդ fake newsmaker-ներին, հա, այդ նորություն կերթողներին հանենք, առօրյա ցանկացած հանդիպման ժամանակ մի տեսակ անտրամադիր ենք, հա, որովհետև այս հանդիպումը չստացվեց մի տեսակ, այսպես է, կամ մեր սպասված խոսքերը մենք չլսեցինք, այսպես ասեմ։ Ինձ համար շատ դժվար է ավելի արմատական լրջորեն խոսելը, այդև իսկապես բոլորս վստահ եմ Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստան Հանրապետությունից դուրս չկար մի հայ, որ շունչը պահած չէր հետևում այս, այսպես ասենք, հա, չագերտավոր գոտեմարտը, ինչպես մեր սպիտակ արջին էինք հետևում եւ նա փայլուն հաղթանակ տարավ, այնպես էլ այս հանդիպմանը, որովհետև այստեղ առաջին անգամ հրապարակային մտքերի փոխանակում էր Ադրբեջանի նախագահի հետ, եւ կարծես թե հրապարակային այն հիմնական թույլատրելի, հա, օրինակ փոխզիջումների, բանակցությունների մեխերի սահմանների ընդգծումն էր։ Մենք դրականատեսը չեղանք։ Ես չեմ ուզենա հիմա ավելի արմատական քննադատել, դուրս կգա Ալիևի, այսպես ասած, հա, բաժակին կամ ջրամանին, բանը ջուրեն լցնում, բայց կամ սկզբունքային մի քանի կետեր, որոնք ես կուզենայի շեշտել, որ նաև մենք կուզենայինք բոլորս լսեինք, օրինակ, հա։ Օրինակ ես կարծում եմ սկսած նրանից, որ պետք չէր այնտեղ, չգիտեմ, ինչ-որ լավ անգլերեն խոսացողի կամ անգլերեն իմացողի տպավորություն տողնել, այդտեղ դա ուղղակի հայտարարություններ, նախմտքերը արտահայտելու արագության եւ հստակության առումով, եւ երկրի առաջի դեմքը պարտավոր չէ խոսել այլ երկրի պաշտոնական կամ մայրենի լեզու, որովհետեւ մենք ունենք այդ լեզուն, դրա համար կան թարգմանիչներ, սա առաջինը։ Երկրորդը մի մոտ տպավորություն է, որ մենք այնտեղ չենք գնացել մեր սեփական օրակարգով եւ մեսիջ, հա, խոսք ուղղելու, թե ինչ մեսիջ պետք է ուղենք, կախված էր Ալիևի, այսպես ասած, օրակարգ ձևավորելու անհաջող մի քանի հարցադրումներից, հա, այն 5-րդ դասարանի պատմական գիտելիք ունեցող Ալիևը փորձեց օրակարգ թելադրել, որը ցավոք սրտի ստացվեց, եւ մտանք այդ պատմական դիսկուրսի մեջ, բայց այնտեղ չէին հավաքվել, որ պատմության իրենց գիտելիքները, այսպես ասած, միապ հասկանային, ով ինչ գիտելիք ունի եւ գնահատեն։
մեզ էլ զավթիչ, էլ չգիտեմ ցեղասպանություն անող, էլ չգիտեմ նոր ձևավորված ազգ, ամեն մի պիտակ փորձեցինք կպցնել եւ դրա անարժանի է, որ կարելի էր շատ հանգիստ խոսել դրա մասին եւ ասել մենք չսպասեցինք եւ ինչ կսպասեր մեր, ինչ էր սպասում մեր ժողովուրդ անձամբ ես պարզ էր, որ Խոջալուն խոսելու եմ, պարզ էր, որ իրենց համար, այսպես ասած, ազատագրված մեր անվտանգության գոտի համար ող այդ շրջաններից խոսելու եմ, եւ երբ որ Խոջալու են խոսում, դրա մի շարք վառ ապացույցները, նույնիսկ 5 տարի առաջ, հա, ոչ վաղ անցյալում մենք տեսել ենք Գուրգեն Մարկարյան, երբ որ քնած սպային կացնահարում են, եւ դրա համար Ալիևը, նույն Ալիևը, որ այդպես գարի կերպարանք ստացած նստած էր, տալիս է գեներալի կոչ, միլիոններով առնում է Ռամիլ Սաֆարովին, տանում է եւ տալիս է գեներալի կոչում, այսինքն խրախուսում է կացնահարելը, քնած սպային, երբ որ պատերազմի դաշտում չէին, պատերազմական իրավիճակ չէր։ Մենք տեսել ենք ապրիլյանը, երբ որ Թալիշում ծեր տատիկն ու պապիկը, երբ որ նստած էին, նրանց անթամահատել էին, անարգել էին, սպանել էին, կտրել էին մարմնի մասերը, չեմ էլ ուզում, հա, այսպես բառացի նշեմ, երբ որ Քյարամ Սլոյանի, հա, գլուխը պոկել եւ Բաքվի Ադրբեջանի փողոցներով քայլում էին, ձեռներին բռնած եւ ասում էին, որ մենք ուժեղ ենք, հա։ Էսա ձեր 20-րդ, 21-րդ դարի Ադրբեջանը, ում ասում եք, որ կարող են կանգնել եւ տարբեր ժողովուրդներ կան, ում հետ կարող ենք ապրել եւ այսօր էլ ապրում են։ Ինչով կարող էր կաշկանդված լինել Փաշինյանը, որ այս փաստարկները չբերեց։ Բազմաթիվ նման այդ էսեն փաստարկները, որ յուրաքանչյուր հայ ուզում է լսել։ Եսեմ նաև են խոսքներ, երբ որ խոսում էր, պատրաստ է ինքը այնտեղ, չգիտեմ, հա, խաղապահ զորքեր մտնեն, մենք պետք է ասենք մեր պատրաստականությունը, մենք չլսեցինք, որ Արցախի Հանրապետությունը որևիցե մի պարագայում չի կարող Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակով գոյություն ունենալ։ Այդ ժողովուրդը իր արյան գնովի պայքարի գնով նվաճել է իր ազատությունը, եւ եթե խոսում ես տարածքային ամբողջականության սկզբունքի մասին, ապա խոսի նաեւ ինքնորոշման սկզբունքի մասին, եւ միջազգային իրավունքի որպես երկու հավասարազոր ընդունված, այդպես ասել, սկզբունքներ, որոնք պետք է գոյություն ունենան, ըստ իս, եւ մի շարք միջազգային նաեւ այս իրավունքի մասնագետների հատուկ ուսումնասիրությունների արդյունքում ֆիքսված է, որ ազգերի ինքնորոշման իրավունքը ունի ավելի դոմինանտ դերակատարում, որովհետեւ ազգը, ժողովուրդը, մարդը, ես եւ դուք եք որոշում, թե այս տարածքում ինչ կարգավիճակով ապրենք, ոչ թե այդ տվյալ տարածքը, հողակտորը, սարն ու ժայռը չեն որոշում հայրը այստեղ ապրեն, օրինակ, ենթադրենք ԵԱՏՄ տիրույթում, թե ԵՄ տիրույթում, դա մենք ենք որոշում։ Հետևաբար այդ ժողովուրդը իրենց սկզբունքը միջազգային իրացնելով որոշել է, որ անկախ պետք է ապրեն եւ վերջ։ Մենք այդ հստակ շեշտադրումները չլսեցինք, ինչը կուզենա լսել յուրաքանչյուր հայ, հա, եւ այն մանկապարտեզային այդ դեբատ, այն խնդալ, չգիտեմ, հա, ինչ որ սարկազմի վերածել, էժանացնել ամբողջ այս գործընթացը, դա ուղղակի անթույլատրելի էր։ Շատ ճիշտ կլիներ, որ նաեւ ես ինչ շատ լավ կզգայի, ուժեղ կզգայի, որ շատ մեծավարի եւ շատ լուրջ, նույն Ալիևին եւ Մամեդյարովին, ասենք, սաստեին եւ ասեն, չեկեք էլ, ասենք, կամեդի կլաբ ենթադրենք, կամ ինչպես իրենք են սիրում ցիտել, Կարքին սքեչի, հա, Հայկո Մկոյի, ասենք, որևէ սերիալը չեք նայա, ուրեկի այսպես ցիտենք, ազգի, ժողովրդի, մարդկանց ճակատագիր ենք որոշում։ Եվ եթե ձեր համար ձեր այն մարդկանց զինվորների ճակատագիրը այդքան խնդալով, մեր համար չէ, մեր համար յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր արցախցու ճակատագիրը մեր համար շատ լուրջ է եւ շատ կարեւոր է։ Սրա մասին պետք է ընդ խոսեն, հա, թե չէ այն մնացածը Ստալինն էս ասեց, ես մի պատմի չես 10 թիվեսկոմ գրեց, մյուսենքում, դրանք կարծում եմ պատմաբանների եւ, չգիտեմ, հա, հին պատմիչների եկած այդ տեղեկատվության վերլուծության խնդիրն է, որևէ մի քաղաքական գործի խնդիր չէ, ամենը պետք է լիներ տեղեկացված, ամենը պետք է լիներ եւ ունենար այդ կամքը, այդ հնարավորությունը, այդ արագությունը, միգուցե ճիշտ հարցադրում եք ինչես, ի՞նչ ներկաշկանդում, դա ինձ համար հարց է իսկապես, ի՞նչ ներկաշկանդում, չկարողացավ արագ մտածել, չուզեց արագ մտածել,
Կաշկանդված է, թեստ վերային պայմանավորվածություն կար, ինչ կար, ես դա չեմ կարող պատասխանել, փաստը այն է, որ մենք ունենալով այսպիսի հզոր ապացուցողական բազա, փաստ, որ տեղի են ունեցել և մեզ այդ անմարդկային գործողությունները և ապրիլյան պատերազմը դա իսկապես 21-րդ դարի կարելի ասել նոր ցեղասպանություն էր, որովհետև խաղաղ բնակչությանը մտնել և կոտորել ենտեղ, երեխա է զովի դպրոցի ճանապարհին և այն և այն, դա նույնն է, և այն ինչ որ իրենք արեցին, դրանք ցեղասպանություն էր, և ունենալ փաստ ոչ վաղանցյալում, ընդամենը 4-5 տարի առաջ, և սրա մասին չխոսել, ես լուրջ մտահոգություն ունեմ։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք, որ յուրաքանչյուր զինվորի կյանքը հաղթանք է մեզ համար, մենք վերջին մի քանի շաբաթվա ընթացքում ընդամենը արդեն 7-ից ավել զոհ ունենք, ընդ որում ոչ թշնամու գնդակից, այստեղ խնդիր տեսնում եք և չեք կարծում, որ իշխանությունը ավելի շուտ այս հարցերի վրա պետք է ուշադրություն դարձնի։ Տեսեք, շատ ճիշտ է հարցադրումը, իմ մոտեցումը այս հարցերի հետ կապված մշտապես եղել է հետևյալը, հա՞, ինչ պետք է անենք մենք, կապված իրավապահ համակարգի և ուժային կառույցների, քաղաքական գործիչները պետք է լինեն մի փոքր զուսպ, խնամքով պետք է վերաբերվեն և շատ զգուշությամբ, որովհետև նրանք իրականացնում են իրենց ծառայությունը, այն նույն մեր ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, բանակը, որ մեր արու զավակի պես յուրաքանչյուր հայ իրեն փայփայում է։ Եվ տեսեք ինչ է, մենք ունենք այսպիսի իրավիճակ, որը իսկապես աննախադեպ է, հա, այդ ինքնասպանությունների շարք։ Եվ օր առաջ սրա հետ կապված ուժային կառույցները ոչ միայն պետք է զբաղվեն, այլ արդեն իսկ զբաղված պետք է լինեն և այդ հրապարակային ստատուսների համար այդ հավաքված ժողովները, անձնահարականները, դրանք իսպար պետք է վերանան ժողովուրդ, սա շոուի տեղ չի, սա պետք չի նկարվել և ասել, բանի, չգիտեմ, այս ուժային կառույցի ղեկավար, իր ստորաբաժանման ղեկավարն են, այս հանձնարարականը տվեց կամ գիշերով մտանք այստեղ և չգիտեմ ինչ բացահայտեցին, անթույլատրելի է, և սրա հետ կապված ցանկացած շահարկում, ես ուզում եմ հորդորել բոլորին, որպեսզի նախ զերծ մնան որևէ շահարկումից, որպես հայ մարդ, հա, որովհետև նախ ողբերգություն է և այդ ընտանիքները, 12-13 ընտանիք, լույսը խամրել է, մարել է բարեզբունի մաստով և պետք չի այդ վերքերի վրա աղանել ուղակի, դա անթույլատրելի է, պետք է հորդորեմ, խորհուրդ տամ օրվա իշխանությանը որևէ կերպ վերաբերմունք արտահայտեն, եթե մենք կարողանում ենք մեր Facebook-յան էջերին օրվա իշխանությունը, հա, ամեն մի ոչ այդքան կարևոր իրադարձության հետ կապված կոմենտ գրել կամ լայվ մտնել, սրա հետ կապված գոնե առնվազն երկրի ղեկավարը, առաջի դեմքը, պետք է վերաբերմունք հայտնի և ուղիղ հանձնարարական դա և դրանով վերջանա նաև այն բոլոր քննարկումները, տպավորություն է, որ որևէ վատ բանի հետ կապված, հա, դժբախտ պատահարի հետ կապված չեն ուզում խոսել, տրամադրությունները չփչացնել և չգիտեմ չանդրադառնալ, որովհետև այդ ֆոնը ավելի լավը լինի, միայն լավ բաներից խոսան։ Համար ես ևս մեկ անգամ օգտվելով նորից եմ ասում և հորդորում եմ իմ բոլոր գործընկերներին, որ այս հարցի շուրջ լինեն ավելի զգուշ, խնամքով, շահարկումների տեղիք չտան, որովհետև ինքը աննախադեպ է իրադարձությունը, որ տեղի ունենում, այդ մարդկանց, այդ ընտանը հարազատներին, ովքեր զոհվել են, հա, ևս մեկ անգամ չցավացնել, այս միևնույն ժամանակ օրվա իշխանության պատասխանատվության ներքո այս խնդիրները օր առաջ պետք է լուծվեն, մեղավորները պետք է պատասխան տան և մեղավորը այն չի, ով 1-2 զրույցի արդյունքում, օրինակ, դրդել է ինքնասպանության կամ սպանություն է գործը, դրա ավելի խորքային պատճառները պետք է շատ արագ բացահայտեն և փորձեն դրանց լուծում տան։ Պարոն Սարգսյան, եթե 2 տարի առաջ Հանրապետականին մերժում էին, այսպես ասած սոցցանցերում, հիմա այդ նույն մարդիկ գրում են, բա ուր եք, ինչի չեք փորձում, կանխել, զսպել, փրկել և այլն և այլն, նորից Հանրապետականի ձեռքում է փրկությունը։ Տեսեք, շատ բնական է, որովհետև ցանկացած հեղափոխություն, երբ որ նայում ես, այն սկզբի ժամանակահատվածը, երբ որ կա այդ էֆորիան, այդ սպասումները, և հեղափոխականներն էլ
չափից դուրս, իրենց հնարավորությունների ուժերից եւ օբյեկտիվորեն ուժերից դուրս այդ սպասումները միշտ առաջացնում են, որպեսզի տեղի ունենա այդ իշխանապողություն, նեղապողություն։ Եվ եթե նայենք այդ միջանկյալ հատվածում, միշտ նրանք ունենում են այդ միջանկյալ դերակատարումը, որտեղ այն սպասումները, որոնք իրենք առաջացրել են, որ տարիների ընթացքում կուտակված խնդիրները շատ արագ կլուծեն, տեսնում ենք, որ չեն կարողանում լուծել։ Նույնն է այստեղ, հա։ Մենք հեղափոխությունը շատ կենցաղային մակարդակի իշխանապողությունը մեր երկրում տեղի ունեցավ, դրանք կարմիր գծեր, արագաչափեր, չգիտեմ, հա, կոռուպցիա եւ այլն եւ այլն։ Հիմա արագաչափերը կան, ոչ միայն կան, այլ բարգավաճում են, շատանում են, ավելանում են։ Կարմիր գծերը որևէ մեկը չջնջեց, որովհետեւ հա հեղափոխականներն ասում են, որ մենք մեր քաղաքում չպետք է որոշեն որտեղ կանգնենք եւ կանգնելուց իշխանապող։ Հետո պարզվեց, որ կենտրոն թաղամասում որևէ մեկը կայանելու համար պետք է ավելի շատ վճարի, որովհետև դա կարծես թե այդ խցանումների առիթ է տալիս։ Հետո պարզվեց, որ այս կամերաները, տեսախցիկներն ու կարմիր գծերը, այդ արագաչափերը ոչ միայն պետք են, այլ նաև օգուտ են, պարտադիր են, որպեսզի այդ վթարները կանխեն, այնուհետև վիճակագրությունը բերեցին, որ վթարները ընդհակառակ ավելացել են։ Հետո հասկացան, որ բալային համակարգ պետք է տնեն, այդ բալային համակարգով 9 բալը երբ որ լրանում է, վարորդներից վերցնում են այդ վարորդական իրավունքները, չմտածելով, որ մեր քաղաքում այս պայմաններում որևէ տաքսու վարորդ չի կարող ընդամենը 2-3 ամիս դիմանալ։ Սերասո, ես ինքս կողմ եմ, հորդորում եմ, երկու ձեռքով կողմ եմ, հրապարակային կարող եմ արտահայտվել, նաև օգնել, նաև դրական խոսքեր ասել, որ եթե մարդը, քաղաքացին խմած, հա, ալկոհոլ օգտագործած, խմիչ օգտագործած նստում է ղեկին, նրան ոչ միայն պետք է զրկել, այլ պետք է քրեական պատասխանատվության ենթարկել։ Եթե դիտավորյալ պետ համարանշներ են փոխում, օրինակ այն գործողությունները, որոնք ուղղված են դիտավորությամբ կատարված գործողությանն եւ ուղղված են որոշակի գործողություններ կատարել, որոնք իրենց մեջ պարունակում են, ասենք, հանցան կամ կարող են հետագայում խնդիրներ առաջացնել, հա, օբյեկտիվորեն նաեւ տվյալ վարորդը չպատկերացնելով, թե ինչ հետևանքներ կարող է ունենա, օրինակ։ Այս դեպքերում ես կողմ եմ։ Մի անգամից, հա, կամ մեկ շանս տվեք, չգիտեմ, 5 բալ իջեցրեք կամ նախազգուշացրեք, հետո վարորդական իրավունքը ձեռքից վերցրեք, այս 1-2-3 դեպքերում կարող ենք ցանկը մշակել, աշխատել, հասկանալ, բայց կայանելու համար, չգիտեմ, հա, ասենք սխալ վազած կատարելու համար, հատկապես այդ չկարգավորող կամ կարգավորող խաշմերուկներում, որտեղ ասենք այդ խցանումների ժամանակ դու արդեն գիծը հատել ես, հա, թույլատրելի եւ այլ եւ այլ, սրանք անթույլատրելի են, սրա համար բալեր վերցնելը, հանելը, այնուհետեւ արտական իրանը վերցնելը։ Շատ արագ, շատ կարճ ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ կանգնել ենք լուրջ խնդրի առաջ, որովհետեւ մարդիկ իրենց հանապազորի հացը, տաքսու վարորդները, մարդիկ, ովքեր աշխատանքից հետո տարբեր տաքսի ծառայություններում, հա, այդ ինտերնետ դիրույթում գտնվող տուն գնալուց կամ 2-3 ժամ եւս ավել աշխատելով փորձում են իրենց տուն գումար տանել, զրկվելու են այդ հնարավորությունից։ Ավագյան թույլատրելի այս գեներացիայի հիասթափությունը, այս հիասթափությունը շարունակվում է, շարունակվում է ավտոներկրողների, հա, պաթետիկ խոսքերով ասում ենք, որ մեր բյուջեն ավելացել է այսքան տոկոս, բայց դուք չեիք մտածում, որ ժամկետը վերջանում է եւ այսօր կա 50-60,000, հա, օդում կախված մեքենաներ, դրսից բերված, որպեսի վաճառեմ, բայց դուք դրանց գումարը արդեն վերցրել բյուջե, հա, մուտքագրել հարկերի, մաքսատուրքերի միջոցով, եւ այդ մարդիկ ունեն խնդիր, այսինքն եւս, նու եթե, հա, վերցնենք, մեկ մարդը կարող է 2-3 մեքենա բերել, 10-20,000 մարդ սնանկանալու է, որովհետեւ վերցրել են վարկեր, փորձել են այս արտոնյալ ժամանակատվածից օգտվելով տանել։ Պետության դերակատարումը ո՞րն է, որպեսի բացատրի, որ հունվարի 1-ից ժողովուրդ սա չի գործելու, այդքան վարկ մեկ վերցնի։ Եթե ավտովարկ է վերցնում, ուրեմն միք տա, մի հատ ռիսկերը իրեն բացատրեք, նոր տվեք։ Միայն փողը քաղաքացու, գյուղացու գրպանը մցնելը չի, այնուհետև ինչ ունեն, չունեն վերցնելով փորձեն այդ գումարը հանել, դա չի, դա անթույլատրելի է։ Եվ մենք կտեսնենք ոչ
վախ, այսպես ասած, հա, անցյալում եւ ապագայում, թե ինչ գործընթացներ են սրա հետ կատարվելու։ Սա մասին է, որ պետք է մենք մշտապես խոսենք եւ այս խնդիրներն են, որ մարդիկ հասկանում են եւ փորձում են նաեւ օգնությունը գտնել, այսպես ասեմ, հա, հեղափոխության արդյունքում իշխանությունը թողած ուժերի մեջ։ Այդտեղ տեսնում եմ, որ կային գործընթացներ, որ ավելի կանոնակարգված էր, մարդիկ ավելի վստահություն ունեն։ Այս է խնդիրը միգուցե։ Որն է լինելու լուծումը, արտահերթ խորհրդանական ընտրություններ, թե սպասենք, մինչև այս իշխանությունը կգնա իր բնական հերթական ընտրության եւ այդ ժամանակ ժողովուրդը գուցե նաեւ ավելի ստապ գնահատի իրավիճակը։ Ես մշտապես գրել եմ այն տեսակետը, որ ցանկացած գործընթաց, սկսած իշխանապողությունից, վերջացած բարբեր գործընթացներ պետք է լինեն սահմանադրական ճանապարհով եւ սահմանադրական կարգին համապատասխան։ Եթե կլինի այդ պահանջը, որ պետք է լինի արտահերթ ընտրություններ, ժողովրդն է նորից որոշողը, ես կարծում եմ, որ գործընթացները, որը տանում են այսօր, հա, դեռ արչևում կա այդ սահմանադրական դատարանի հետ կապված հանրաքվեն, ինչ գործընթաց, ինչ ուղղությունով կգնա, որից հետո նոր կարելի է նստել եւ խոսել մնացած գործընթացների հետ կապված, բայց եւ արտահերթ եւ հերթական ընտրությունները, հա, այս բանը չորոշի չկախած, այլ դա շնորհակալ գործնամ իշխանությունների համար լինելու է լուրջ փորձաշրջան եւ փորձակար։ Այդտեղ նորից եմ նշում, հեղափոխության ընթացքում այն բազմաթիվ խոստումները եւ տնտեսական աճը եւ այլն եւ այլն անիրականանալի խոստումներ էին եւ դրա պատասխանը նաեւ դրա օգուտները չակերտավոր, ցանկացած հեղափոխական քաշում է, կրում է այդ հետ հեղափոխական գործընթացների ընթացքում, դա կլինի արտահերթ ընտրություններ, թե հերթական ընտրություններ, թե ընդհանրապես նոր հեղափոխություն, հա։ Հետևաբար, այստեղ մենք դեռևս արժեվում կունենանք, այսպես ասած, ավելի ակտիվ քաղաքական գործընթացներ եւ զարգացումներ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ եմ շնորհակալ։Սիրում ենք այս գարեջուրը։